Այսօր մասնավոր եկանք Մարսելիա նշելու համար Միսաք Մանուշյանի մահվան օրը 74 տարի առաջ է, որ կատարվեցավ անցակոզությունը, այդ 23 հիմադրողների հանությունը։ Եվ մենք այսօր նշեցինք այստեղ այդ ժամանակը։ Միսաք Մանուշյանը Արեւմտեան Հայաստանի ծնված զավակն էր, Ադյաման անունով, և ցեղասպանության ժամանակ դորսովեցավ իր հայրիկը և ներջը իր մայրիկը։ 1925-ը ինքը դեղափոխվեց Մարսելիա և այստեղ մտավ դիմադրող խումբերուն մեջ, որպեսի ֆաշիստական դեմ դիմադրությունը ներկայացնի։ Հիմա ինչ որ կկատարվի այսօր Աֆրինում, Կիլիգիայում և ինչ որ կատարվեցավ Քեսաբում, նույն խնդիրներն են։ Այսօր հատպես ֆաշիստական ուժեր կան, որ ամեն ինչ գնեն ժողովուրդները ոչնչացնելու համար, ժողովուրդները դեմ անցակոզությունները կկատարեն։ Եթե կհիշեք Քեսաբի ժամանակ ինչ կատարվեցավ, այդպես ջիհադիստական ուժերը մտան Քեսաբ և ժողովուրդը ըստիպված, դժվար ժողովուրդը դեղափոխվեցավ Լատակիա։ Ով դիմադրությունը ներկայացնեց այն ժամանակ, Սուրիայի կառավարության զորքերը և Էսբոլայի զորքերը և քրիստոնեական ուժերը դիմադրությունը ներկայացնեցին, որպեսի արդեն ջիհադիստները դուրս գան Քեսաբեն և վերադառնան Թուրքիա։ Հիմա ինչ կկատարվի Աֆրինը, նույն խնդիրը։ Այդ թուրքական ուժերը նորեն որոշեցին մտնել Կիլիգիա տարածքում, Աֆրինում, և մտնելով մեկ հատ նպատակ ունին և կհայտարարեն այդ նպատակը աշխարհի դիմաց, ոչնչացնել դեղի դիմադրությունը, դեղի ուժերը, որ մինչև հիմա գույմա կգրվեցին և կգրվեն ջիհադիստական հոսակների դիմաց։ Եթե անոնք չէին գար մինչև հիմա գույմա, գոյություն չէին ունենալ, ինչպես կգրնային ապավել և պաշտպանել անդեղի ժողովուրդները, որ 7 տարվան մեջ, պատերազմի մեջ գաբրել, չէին գրնա։ Անոնք են, որ ազատագրեցին և մասնակցեցին այդ ազատագրումը հուսիսային Սուրիայի ամբողջ տարածքը։ Հիմա ինչ կկատարվի, նույն բան կկատարվի, ծրագիր մտա այսօր այդ ժողովուրդները ոչնչացնելու, ձունգի վրա բերելու, ինչ կնշանակի սա։ Սա այլ ֆաշիստական կոձողությունն է, անցակորձությունն է, և մենք անշուշտ որպես Արեւմտեան Հայաստան այդ տեսակ կոձողությունները, այդ տեսակ անցակորձությունները մենք ուղղակի կդատապարտենք, և մենք կհայտարարենք բոլորին, որ դիմադրությունը ներկայացնեն, շարունակեն դիմադրել այդ ուժերի դիմաց, որովհետև վերջի վերջո անոնք չեն ախտելու, ժողովուրդները պիտի ախտեն, քրդը լան, հայը լան, բոլորս միասին լան, և պիտի ախտենք այդ բոլոր անցակոր պետությունների դիմաց։